Փյունիկ զարգացման կենտրոնում օրերս բացվել է նկարիչ Ալեքսանդր Աբրահամյանի նկարների անհատական ցուցահանդեսը։ Նա ծնվել եւ մեծացել է արվեստագետների ընտանիքում, ինչը իր համոզմամբ մեծ դեր է ունեցել իր որպես արվեստագետ կայանալու հարցում։ Ցուցահանդեսը բաց է մինչեւ նոյեմբերի 30-ը։ Ցուցահանդեսը իր խորագիրի ինքնությունն է, որը իմ համար շատ մեծ կարևորություն ունի, ոնց որ Գարեգին Նժդեհն էր ասում, եթե ուզում ես քո ֆիզիկական սահմանները ամուր եւ պինդ լինեն, ամենաառաջինը ամրապնդի քո հոգեվոր սահմանները, որից մեկը նկարչությունն է։ Ես այդպես եմ մտածում, իմ այս 26 նկարն էլ ոնց որ մի խրամատ է, մի փոքր խրամատ է։ Ես ամենաառաջինը ոգեշնչվում եմ Հայաստանով, հայով, մեր հայկական գույներով, մեր լույսով, մեր արևով։ Ես աշխատում եմ աբստրակտ ոճով, եթե ավելի մասնագիտորեն էքսպրեսիոնիզմ եւ որ ուշադիր լինեք սիմվոլիկա էլ կա։ Բացի դրանից նաեւ կոմպոզիցիոն աշխատանքներ էլ ունեմ, նատյուրմորտներ էլ ունեմ, բայց հիմնականում աշխատում եմ աբստրակցիոն ոճով, որտեղ իմ համար ավելի հոգեհարազատ է, ավելի ազատ եմ այս ոճի մեջ, ավելի հանգիստ եմ։ Հայրս մայստրո Խաչիկ Աբրահամյանն է, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, մայրիկս Գայանե Կաֆոնցն է, օպերային երգչուհի, ժամանակին դասավանդել է կոնսերվատորիայում, Կոմիտասի անվան, շատ մեծ ազդեցություն ունի, որովհետև թե ենթագիտակցության մեջ, թե ընդհանուր առումով, թե մարդու կերպարը կերտելով, ամենաառաջինը, եթե ասենք երեխան որպես այդպեսին որ կա, իր ծնողներն են որպես այդպեսին կերտում եւ միջավայրը, որովհետեւ բացի դրանից ես բոլոր այն հայտնի արվեստագետների միջավայրում եմ մեծացել, ապրել, որպես մարդ կերտվել,